Բահրամ TV, նոր տեսանյութեր, յուրաքանչյուր 10-12 օրը 1։ Մենք ֆեյքերս առաջընթաց ապրող ազգ ենք։ Եվ դա երևի հնուց է գալիս։ Շատ հնուց, Տիգրան Մեծի ժամանակ էլ ենք շատ կեղտոտ բաներ արել, չնայած լավ ենք արել։ Ինչ տիպի կեղտոտ բաներ։ Դե ասենք Տիգրան Մեծը ինքնագլուխ գնում էր հողեր էր գրավում, մենք էլ շուխուր ենք անում։ Բայց ախր Թշնամու միջոցներով հայերին էիք վնաստանում։ Բայց ո՞վ ասել, որ մենք հայ ենք, մենք ֆեյք ենք, մենք առանձին ազգ ենք, ուղղակի առաջացել ենք այս հողի վրա։ Հաբա կեղտոտ ժողովուրդ ենք, բա ի՞նչ անենք, դա մեր բնույթն է, կեղտոտ բաներ անել, զզվելի բաներ անել։ Լավ, էլ ինչեր եք անում, կոնկրետ այս ամառ 2020-ի հունիսին ինչեր եք անում։ Սատարում ենք ախպեր, սատարում թողում ենք առողջ ուժերին։ Օրինակ դիմակ չկրողների նկարներն ենք ուղարկում։ Հա, բայց բռնել էիք 2010-13-14 տվի նկարներ էիք ուղարկել։ Ինչ կապ ունի։ Հայերը էշ են, ամեն ինչի հավատում են։ Ուրեմն մեր ֆեյքերի մեջ մի հատ Ռիմա Յան կար, մի հատ էլ Արման Հայ կար։ Մեկը էքեր, մյուսը որդ։ Հա, դե պարզ է։ Պարզ չի, Ռիմա Յանն էր որդ, Արման Հայը էք։ Եվ այն, որ Ռիմա Յանը, որը որդ էր, նաև գեյ էր։ Ուզում էր Facebook-ով կպցներ Արման Հայ։ Իսկ դու կոնկրետ թվով ինչքան է գլխականակով։ Այսօրվա օրով Հայաստանի Հանրապետությունում ապրում է 360,415 ֆեյք, որից 60,000-ը էք են, 40,000-ը որդ։ Մնացածը։ Մնացածը, մնացածի մերն էլ ընդեղ։ Բահրամ TV, նոր տեսանյութեր, յուրաքանչյուր 10-12 օրը 1։